Ողջույն սիրելի հայրենակիցներ, ձեր համար ես մոդելավորող եմ բերել, ինքը մոդելավորող է, մոդելավորում է, նայեք։ Ուզում եմ համոզվել, որ ավարտեցիք հարցը, որպեսզի ես պատասխանեմ։ Արծվաշենը Հայաստանի Հանրապետության իշխան տարածք է։ Ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը փոխադարձաբար ճանաչել են միմյանց Մի րոպե։ Ուրեմն ինչի մասին է։ Լրագրողն ասում է Լեռնային Ղարաբաղում, Արցախում եկեղեցիները քանդում են, ջարդում են, փշում են, հողին են հավասարացնում, ինչու՞ չեք ծպտուն հանում, պարոն վարչապետ։ Վարչապետը ասում է, հիմա մոդելավոր եմ ձեր համար, հիմա մոդելավորում է, լսեք։ Ազգային ամբողջականությունը։ Եվ ես ասել եմ նաև Խորհրդային Միության Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Ես ուզում եմ մենք մոդելավորենք։ Ստեղ մի րոպե, ես որպես մասնագետ այս թեմայի ասեմ, որ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչել Հայաստանի Հանրապետության տարածքը քառակուսի կիլոմետրով, կոնկրետ քարտեզով Ադրբեջանը չի ճանաչել, ֆիքսեք էս, ասում է որ ճանաչել է, չի ճանաչել։ Ալմաթայի հռչակագրով ճանաչում նշանակում է բան, ասել որ Խորհրդային Միության վարչական սահմանները ճանաչում են։ Բայց ինչ քարտեզով Ադրբեջանը ասում է մի րոպե, քառակուսի կիլոմետրն ու քարտեզը կխոսանք սահմանազատման գործընթացից հետո, իսկ Հայաստանը, այսինքն վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ քառակուսի կիլոմետրով Ադրբեջանը ճանաչել է։ Կոնկրետ քարտեզով։ Հիմա ստեղ որ ասում է դե իրար ճանաչել ենք, արդեն այս մասը սուտ է, Ադրբեջանը չի ճանաչել։ Գնացինք առաջ։ Բայց օրինակ ինչ է բերում, ասում է Արծվաշենում, պատկերացնենք Արծվաշենը մեզ հետ են տալիս, ասում է, գնում ենք տենում, այնտեղ մսկիթ են կառուցել, որն է լինելու մեր դիրքորոշումը։ Նայեք։ Այսպիսի մի իրավիճակ, ասենք այն պահը, երբ որ սահմանազատման արդյունքում Արծվաշենը վերադառնում է Հայաստանի Հանրապետության վերահսկողության ներքո, եւ մենք գնում ենք տեսնում, որ այնտեղ կառուցվել է մեծ մսկիթ, ասենք 2016 թվականին։ Մեր ռեակցիան ինչ պետք է մենք անենք։ Եւ օրինակ այդ մսկիթի տարածքի հետ կապված օրինակ Հայաստանի քաղաքացիներ կան, ովքեր բերում են իրենց սեփականության վկայականները, ասում են, գիտեք, ինձ այս հողը մերն ա եղել եւ այլն եւ այսպես շարունակ, եւ ամենատարբեր հարցեր։ Մենք ինչ պետք է անենք։ Եվ ինչ պետք է անենք մենք։ Այդ թվում կարող է լինել նաև այդպիսի որոշում, որովհետեւ երբ որ ասում ենք պատմամշակութային հուշարձան, մենք պետք է հասկանանք։ Այսքանը հերիք է, սիրելի հայրենակիցներ։ Այսինքն, այս ըստ էության Ադրբեջանի փաստաբանություն է իրականացնում։ Ինչ է նշանակում Ադրբեջանի փաստաբանություն։ Այսինքն, Ադրբեջանը ձայն չի հանում, չի ասում, որ եկեղեցին քանդել ենք, որովհետև կարող է ինչ-որ ադրբեջանցիներ սեփականության վկայական ունեն այդ հողի վրա, եւ հետո դուք եկեղեցի եք կառուցել։ Դա ասում է Նիկոլ Փաշինյանը, այսինքն Ադրբեջանը անգամ չի արդարանում, բայց Հայաստանի Հանրապետությունում Ադրբեջանին արդարացնում է Նիկոլ Փաշինյանը։ Ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում է արդարացնում Նիկոլ Փաշինյանը, այլև միջազգային հանրության համար է արդարացնում, որ այս վանդալիզմը հայկական եկեղեցու, քրիստոնյա առաջին ազգի եկեղեցին քանդելու հարցում նորմալ է, ամեն ինչ նորմալ է, կարող է ինչ-որ քաղաքացիներ կան ասում, որոնք ունեցել են սեփականության վկայականներ, որ սեփականության վկայականներ են ունեցել, դե բերել են չեն տվել, դե հարց է գալիս առաջ։ Բա Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ չկան կամ Արցախում ապրող մարդիկ, որոնք Խորհրդային Միության քաղաքացիներ էին, չկան, որ ունեին սեփականության վկայականներ, բարձր չէ, որ 100 հազարավոր կան, 100 հազարից ավել կան, ովքեր իրանց գույքը կորցրել են։ Բա այդ թեման, եթե դու սեփականության վկայականի հարց ես մեջ բերեմ, հիմնավորելու համար, որ եկեղեցին քանդել են, ճիշտ են արել, բա ինչ պետք է անեին։ Հետո գալիս ես նրան, որ մենք Արծվաշենը բերենք, բան, ուրեմն ուշադիր լսեք։ Այս Արծվաշեն բերողները, որ ուզում են Արծվաշենը բերեն։ Արծվաշենը բերելը գիտեք ինչի մասին է։ Հայաստանի Հանրապետության այսօրվա վերահսկողված այսօրվա տարածքից, որ այսօրվա մեր տարածքն է, հենց հիմա հողեր հանձնելու մասին է Ադրբեջանին։ Այսինքն սա նշանակում է, որ մերոնք էլի հողեր են հանձնելու Ադրբեջանին, բայց դրա փաթեթը լինելու է հետևյալը, որ մենք ուզում ենք Արծվաշենը բերենք։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության վերահսկված տարածքներից հողեր են հանձնվել Տավուշի մարզում Ադրբեջանին, այն փաթեթով, որ սահմանազատում է գնում, Ադրբեջանն էլ իր տարածքներից է հանձնելու օկուպացված, բայց Հայաստանը հանձնեց, Ադրբեջանը չհանձնեց։ Հիմա ինչ է տեղի ունենալու։ Հայաստանը հանձնելու է նոր տարածքներ Ադրբեջանին, եթե ընտրվի Նիկոլ Փաշինյանը, ես գիտեմ, որ չի ընտրվելու, մենք ամեն ինչ հիմա անելու ենք, որ չընտրվի, ընտրություններով, այս ընտրություններով, եւ հետ գալով մտքին, այսինքն Հայաստանը հիմա ուզում է, Ադրբեջանին ասում է, ես քեզ նոր տարածքներ եմ հանձնելու, դա համար աջակցի ինձ, պատրվակը լինելու Արծվաշենը հետ բերել։ Հիմա կամ Արծվաշենին։ Նախ Արծվաշենը Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության ոչ մի ղեկավար չի ուզեցել Արծվաշենը հետ բերի։ Ինչի, որովհետև այդտեղ ոչ մի բան չկա Հայաստանին ձեռնտու, բայց դրա դիմաց հարցեր է բացվում ընդդեմ Հայաստանի։ Հիմա Հայաստանի տարածքում անկլավներ չկան, որովհետև դրա փաստաթղթերը, իրավական հենքերը չունի Ադրբեջանը։ Չկան անկլավներ, իրավաբանական հիմք չունի, չունի որևէ հիմնավորում անկլավ ուզելու։ Հայաստանը ունի հիմնավորում Արծվաշենը ուզելու, բայց պետք է այս թեման ուղղակի բանակցություններով փակել։ Քանի որ այս թեման ինքը բացում է, սա նշանակում է, որ մենք հանձնելու բաներ ունենք։ Հայաստանը հանձնելու է նոր տարածքներ։ Հայաստանի Հանրապետությունը բաներ է, ստրատեգիական ճանապարհներ է կորցնելու դրա արդյունքում։ Եթե Փաշինյանը վերընտրվի, հիշեք, եթե վերընտրվի, եթե չվերընտրվի, չի լինի նման բաներ։ Որովհետև ես կգնամ կբանակցեմ, դա չի լինի։ Ինչ կարգավիճակով էլ որ կգնամ կբանակցեմ, դա չի լինի այս ամեն ինչը։ Էսա իրավիճակը, սիրելի հայրենակիցներ։ Հիմա էլի հետ գալով Արծվաշենին, ասում Արծվաշենը, որ մեզ տան, տենան տնտեմ մսկիթ կա։ Ո՞րն առնելու մեր վրա, դու մսկիթ քանդող ես։ Դու մսկիթ քանդող ես։ Դու գնալու ես մսկիթը քանդես, եթե մսկիթ կառուցացել են։ Ես ինչեր ես խոսում։ Դու այդ ժամանակ մամուլի ասուլիս ես անելու, ասես սա մշակույթ է։ Իսլամական ամբողջ աշխարհը մեր դեմ դուրս կգա։ Ոչինչ, որ ինչ որ մարդիկ վկայականներ ունեն։ Պետությունը կփոխհատուցի նրանց վկայականների սեփականության գումարը, սակայն մսկիթը չի քանդի, որտեղ ամբողջ իսլամական աշխարհը դուրս կգա մեր ժողովրդի դեմ, եւ ես մսկիթը չեմ քանդի։ Եվ միգուցե ռացիոնալ որոշումը կարող է դա լինել։ Միգուցե։ Բայց սկսենք այնտեղ, որ Արծվաշեն բան չի լինելու ոչ մի բան։ Ինքը հանձնելու է մեր եղածները ու դիմաց ոչ մի բան էլի չի ստանալու սովորական։ Եթե ինքը այդ գործն անի, ինքը տենց է անելու։ Բայց հիմա ուրիշ բան ուզում ասեմ։ Բա Ադրբեջանը քրիստոնեական մշակույթ է քանդել։ Ինչ որ մարդիկ սեփականության վկայ, կամ դու քեզ ով է խնդրել արդարացնես դա։ Քեզ ով է ասեմ դու Ադրբեջանի ինչ որ քաղաքացիների կադաստրի վկայականների հարցեր բարձրացնես այդտեղ։ Քեզ ով է խնդրեմ Հայաստանում դու հիմնավորես, միջազգային հանրությունն էլ լսի, որ չդատապարտի այդ եկեղեցիների ոչնչացումը, հողին հավասարեցումը։ Քեզ ով է խնդրել, ով ինչն է խնդիրն էլի, ինչն է պատճառը, որ դու այդ վայրագությունը դրած տեղ արդարացնում ես։ Գոնե կարաս ասես, հա վատ են արել, քրիստոնեական մշակույթ են ոչնչացնում, եկեղեցի են քանդում, բա եթե խաղաղություն են կնքում, իմաստը ո՞րն է, բա պետք է քրիստոնյա հայրը գնան, գան, ընդեմ մոմ վառեն, ինչի են քանդել։ Գոնե այս տեքստը ասա։ Վախում ես ասես դատապարտում եմ, գոնե ասա տարակուսած եմ, ափսոսանք եմ հայտնում։ Պարզա մենք քննադատի ենք նաև այդ ժամանակ, որ ասել ափսոսանք եմ հայտնում, որտեղ պետք է դատապարտել։ Արա, բայց գոնե ասա ափսոսանք եմ հայտնում։ Արա դրե թշնամու արածը արդարացնում ես, մարդկանց գերեզմանները հողին են հավասարացնում, մարդկանց սրբությունները հողին են հավասարացնում, մեր սրբությունները հողին են հավասարացնում։ Էս ինչ ես խոսում դու։ Էս ինչ ես դու ասում։ Էս ով դառաք դուք։ Էս ինչ մարդիկ դառաք։ Արծվաշենը մեզ տան, մենք գնանք, տենանք ընդ մսկիթ կա։ Լուրջ ես ասում։ Կիկոսի մահն է պատմում, էլի։ Կիկոսի մահը մեր ժողովրդի ժողովրդական են կարևոր բաներից է, հեքիաթներից է, Կիկոսի մահը։ Ինչ խայտառակություն է։ Ու սա մեր կառավարության բանը, բրիֆինգն է։ Այս բրիֆինգին հեմել հելելին լրագրողներին քննադատում են։ Բա 300 000 ադրբեջանցիներից եք խոսում, Ալիևն ամեն ինչ կտար, որ այս նարատիվը այսքան շրջանա։ Դե այդ նարատիվը դուք եք շրջանառվում, դուք եք ադվոկատը Ադրբեջանի, դուք եք գիշեր-ցերեկ պաշտպանում։ Փոխվարչապետին բերել եք Հայաստան, հիմա լուրեր եք տալի, ուզում է գնա իրանց գյուղ, չի ուզում գնա իրանց գյուղ, չէ, չգնաց իրանց գյուղ։ Գնա իրանց գյուղ, կասի, օրինակ, ես խիստ է տուն չունեմ։ Դուք ասեք, դե կարաս ունենաս, ինչ է, գուցե ընդավայրն է, տուն ունենա, հետո եք ասեն, ախպեր, բայց ի հարևանս է չունի, հարևանն է գա, բան, ու տենց կամաց ադրբեջանցիներին բերելու եք, էլի, բայց ինչ եք բերելու։ Բերել եք արդեն, ինչ եք ատկաց գալի, բա մենք չենք բերելու։ Ինչ եք ատկաց, թիվն եք վիճարկում, որ 300 000 չի։ Ինչ եք կռիվ անում։ Կարող 100 000 է, ինչ իմանանք։ Թիվն եք վիճարկում, որ 300, տեսեք, տեսակ որ սուտ եք ասում, 300 000 չեն եկել։ Էդ եք ասում։ Ժողովուրդ ջան, այ ձեր ցավը տանեմ։ Խայտառակ վիճակ է։ Մեր երկրի ղեկավարը թշնամի պետության վայրագությունները հիմնավորում է, փաստաբանություն անում այս մեր երկրում ու ամբողջ միջազգային հանրության առաջ սևերես ենք գնում, խայտառակ ենք գնում, գետինն ենք մտնում։ Ինչի, որովհետև այդ որ շվեյցարացուն, որ ֆրանսիացուն ասենք դատապարտի, պիտի ասի, ախպեր, ձեր վարչապետը պաշտպանում է, ոնց դատապարտեմ։ Ես ոնց դատապարտեմ ասելու է։ Դուք հասկանում եք, էս ուր է մեզ հասցրել էս մարդը, էս ինչի, էս ինչ վիճակի մեջ է մեզ բերեկցել։ Հունիսի 7-ին, ժողովուրդ, մենք հստակ ունենք իրավիճակ, հունիսի 7-ին մենք կարող ենք կանգնեցնել այս արհավիրքը։ Հունիսի 7-ին ձեր քվեարկությամբ մենք կարող ենք այս ամեն ինչը փոխել։ Ուղղակի մի բան է պետք, որ դուք գնաք ընտրական տեղամաս, անպայման մասնակցեք։ Մեր պարագայում մենք ոչ միայն ասում ենք անպայման մասնակցեք, այլ նաև ասում ենք քվեարկեք մեր օգտին, որտեղ մենք կարող ենք կանգնեցնել այս արհավիրքը, այս խայտառակությունը, այս ադրբեջանական ադվոկատությունը, Ադրբեջանի ադվոկատ լինելը մենք կարող ենք կանգնեցնել։ Արհավիրքի են բերելու երկիրը։ Նոր աղետներ են բերելու, ժողովուրդ ջան։ Իմ բանը պլյուսը ո՞րն է, որ ինչ կանխատեսել եմ, ինչ ասել եմ, տենց եղել է։ Չեք լսել, բան եք արել, բան քաղաքական գործիչները բաները։ Նա ձեզ վերջերս բոլորը լսում, այդ մտքերը օգտագործում են։ Բայց ասում եմ, մեծ ֆունդամենտալ պրոբլեմներ ենք ունենալու, մեծ մարտահրավերներ ենք ունենալու, մի խաբվեք։ Եվրոպացիք եկան գնացին, չգիտեմ ովքեր եկան գնացին, ինչ եղան, մի խաբվեք։ Մի խաբվեք, խայտառակ բաներ են սպասվում։ Հունիսի 7-ին շանս ունենք բոլորով։ Գնացեք ընտրական տեղամաս, անպայման գնացեք ընտրական տեղամաս եւ քվեարկեք։ Դրա միջոցով իշխանությունը մենք կփոխենք։ Խնդրում եմ տարածել եւ լավ մնացեք։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։